Հովանեսի հետ համամիտ է նաև Արենը։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում աստղաֆիզիկա ուսանած պատանին 21 տարեկան էր, երբ ձեռք նռավ ավարտական վկայականը, վերադարձավ հայրենիք և ներկայացավ տարածքային զինկոմիսարիատ։ Անգամ չեմ տատանվել, որ գամ չգամ։ Հրետանավոր սերժանտը նկատում է, ամենավառ տպավորությունները կապված են դաշտային ելքերի և մարտական հրացկության հետ։ Այդ պահերին է զգացել հրետանու ուժն ու հզորությունը, իրեն հանձնարարված առաջադրանքը ճշգրիտ և արագ կատարելու կարևորությունը։ Երբ որ դիտակետում ես կանգնած ու հաշվարկը դու ես անում, դրից կրակում են ու տեսնում ես, որ նշանակետը խոցեցին, հասկանում ես, որ այդտեղ ամեն մեկի մի չնչին սխալից կարաս խնդիրը չկատարես, նպատակի չհասնես ու այդ մի կրակից կարա կախված լինի ամբողջ պատերազմի հետագա ընթացքը։ Զորամասում բոլորը միական ու անտարտունջ պարապում են, շտկում թերություններն ու բարելավում ցուցանիշները։ Այստեղ ամենքը, լինի զինվոր թե սպա, գիտակցում են, իրենք բոլորը մի կուր շղթայի օղակներն են։ Ամեն օր դասերին մասնակցելիս հասկանում եմ ինչի համար այս ամեն ինչը ու կատարել եմ գործում եմ մեր գիտելիքները, գիտակցելով այս ամեն ինչի նշանակությունը։